2018 թվականից հետո, բացի դրանից, եւ վերջի վերջո 2018 ես նույնպես համայնքապետարանի աշխատակազմից եմ, սոցիալական աշխատողն եմ համայնքի։ 2018 թվականից սկսած պարոն Համբարձումյանին ճանաչել եմ որպես համայնքի, սկզբից որպես Մասիս քաղաքի քաղաքապետ, այնուհետև որպես խոշորացված համայնքի ղեկավար։ Սկսել ենք աշխատել համատեղությամբ եւ միայն տեսել ենք, որ Մասիսը իր մոխրագույն քաղաքից դարձել է ամենաժամանակակից եւ ամենալավ զարգացած համայնքներից մեկը։ Պատվով ու մեծ հպարտությամբ ուզում եմ ասել, որ Մասիս համայնքը հանրապետության մեջ եզակի ու միակ ընդդիմադիր համայնքն է, որ երբևիցե չի կոտրվել տվյալ ներկա պահին իշխանության ոչ մի կատարած որոշումներին, կայացրած իրենց իհարկե իրավաբանական որոշումներ կան, որ մենք հետևում ենք եւ բոլորը ինչ որ կարգով է, համայնքապետարանը աշխատում է, բայց այն ինչը որ մարդը սիրական է, բնականաբար մենք արդեն մեր խղճի առաջ ենք պատասխանատու։ Գործ ունենք մի համայնքի ղեկավարի հետ, որ երբևիցե իր աշխատակազմին չի ստիպել, որ ինչ որ որոշում կայացնեն, չի ստիպել, որ իրենց սկզբունքներին դեմ գնան եւ բնականաբար թույլտվել, որ ամեն մեկը գործի այնպես, ինչպես որ ինքն է ցանկանում։ Այստեղ գտնվում են Մասիս համայնքի այն սրտացավ բնակիչները, քաղաքացիները, ովքեր առաջինը ուղղակի իմանալով զուտ եկել են իրենց համայնքի ղեկավարին դիմավորելու, անկախ նրանից, նաև հաշվի առնելով այն փաստը, որ միգուցե իրենք չտեսնեն էլ համայնքի ղեկավարին, միգուցե համայնքի ղեկավարը չտեսնի, որ իրանք եկել են իրենց աջակցելու, սատարելու, բայց այնքան սրտացավ են եղել, որ մեր աշխատակազմը եկել է, որ ոչ միայն աշխատակազմը, այլ նաև ողջ Մասիս համայնքի բնակիչները իր 26 գյուղական շրջաններով եկել են սատարելու իրենց համայնքի ղեկավարին, որտեղ Մասիսը իր օրերում երբևիցե նման համայնքի ղեկավար չի ունեցել։ Դուք ուղղակի կարող էիք գալ յուրաքանչյուր չորեքշաբթի բնակիչների ընդունելությունը համայնքի ղեկավարի եւ տեսնեք, թե համայնքի ղեկավարը ինչպիսի ընդունելություն է իրականացնում, ինչպես է հարցին լուծումներ տալիս բնակիչներին, երբևիցե ոչ մեկին չնեղացնելով։ Ձեր համայնքի ղեկավարը միշտ նշել է, որ պատրաստ էր այս ձերբակալությանը։ Ինքը նախապատրաստել է համայնքապետարանը իր բացակայության օրոք գործելու համար։ 2018 թվականից սկսած մեր համայնքի ղեկավարը առաջին քաղբանտարկյալներից է եղել, ով որ դատապարտվել է, եւ մենք իմացել ենք, քանի որ մի քանի անգամ եղել է, որ պարոն Համբարձումյանի նկատմամբ եղել են ազատազրկումներ եւ ինքը չի խուսափել պատասխանատվությունից։ Իհարկե այս պարագայում մի փոքր շինծու դատավարության արդյունքներում մեր համայնքի ղեկավարին դատապարտեցին 6 տարի 3 ամիս ազատազրկման եւ խափանման միջոցը ընտրեցին որպես կալանավորումը։ Մեզ համար սա ինչ որ մի չափով ծիծաղելի որոշում է, որովհետեւ եթե պարոն Համբարձումյանը իրենց համար վտանգ չներկայացներ, իրենք նմանատիպ որոշում չէին կայացնի, հատկապես այն ժամանակահատվածում, երբ որ ինքը գործով Հայաստանում չէր, եւ ամենակարևորը, եթե իրենք վտանգ չզգային իրենից։ Պարոն Համբարձումյանը չի խուսափել պատասխանատվությունից, ինքը իր պաշտոնական էջում նշել է, որ աշխատանքի բերումով գտնվել է Ռուսաստանի Դաշնությունում, այսօր վերադառնալու է եւ պատրաստ է կրել դատարանի ուժի մեջ մտած որոշման իհարկե կալանավորումը, մինչեւ բողոքարկումը կիրականացվի եւ արդեն մնացածը պարզ կլինի։ Համայնքապետարանը հիմա պատրաստ է առանց իրեն։ Համայնքապետարանը պատրաստ է աջակցելու պարոն Համբարձումյանին։ Մենք աթոռին կախված չենք, բայց մենք աթոռ նվիրող չենք։ Մենք պարոն Համբարձումյանին սպասելու ենք, իրեն իր հետ հավասար պայքարելու ենք։ Համայնքապետարանը պատրաստ է պայքարելու։ Բանի մասին ասում է, համայնքապետարանում պատրաստ եք, որ առանց ղեկավարի բնականոն աշխատանքը շարունակեք։ Այո, հանուն մեր համայնքի ղեկավարի, եթե համայնքի ղեկավարը որոշում է կայացրել, նմանատիպ բարդ որոշում է կայացրել, մենք բնականաբար գիտենք, որ հետագայում ամեն բան լավ է լինելու, լիահույս ենք դրանով, հանուն մեր համայնքի ղեկավարի մենք պատրաստ ենք աշխատել բնականոն հունով։ Այսինքն գործադուլ եւ այլն չեք իրականացնի։ Դա ժամանակը ցույց կտա։ Իսկ պարոն Համբարձումյանը ինչ այցով էր Մոսկվայում, ասացիք աշխատանքային։ Պարոն Համբարձումյանը երեկ ուղիղ եթեր է ունեցել, որի շրջանակներում ամբողջը մանրամասն ներկայացրել է։ Շնորհակալություն։ Դուք կնեք ինչ պաշտոն էիք զբաղվում։ Սոցիալական աշխատողն եմ։